Shkeh me kenanesh, u cun iPhone-je v akciai orva mek pëtujta në ver bolorin a gjarabetic. Parev dzes, menk ashkatum en 24 TV u vëkjetërum, të gaparum hyrën kalel en gazgajin zhovin kajle këmbaktucian pat gamavor, po vanesi Gitjani. Parev dzes, paun e Gitjani. Parev dzes. Paun e Gitjani, aj sosh tëgji unecav depk, kapvac Hrajsh Thomasjani het, hatu kënçakan zarajetjune, Kuzarkutyunë irakanացրել Հրայր Թովմասյանի տանը, իդեպ միջադեպ գրանցվեց, քննիչները չէին տալիս դատարանի խուզարկության մասին որոշումը Հրայր Թովմասյանի պաշտպաններին, իսկ պաշտպանները դրա համար բողոքի այսպես խոսք էին բարձրացնում, ասում էին, որ նման իրավունք չունի, հետո Հրայր Թովմասյանը խուզարկությունից հետո խոսեց, նա ասաց, որ բացահայտ կերպով ներկայ իշխանությունները քաղաքական հետապնդման են իրեն ենթարկում եւ մի շարք հարցեր բարձրացրեց, փորձելով պատճառաբանել իր ասածը, ասում էր, եթե այդպես չէ իրականում սա իրավական հիմքով է կատարվում, ապա ինչու շատ հապշտապ դուք ընդունեցիք օրենքը, որը վերաբերում է Վահկեն Սաթոշակին, ինչու եք ընտրել այդ երկու ամսվա կտրվածքը, ոնց եք հասկացել, ինչու պիտի երկու ամսվա ընթացքում դատավորները հրաժարական տան եւ այլն, եւ ընդհանուր առմամբ նա հետեւյալ ձևակերպմամբ ասաց, որ օրվա իշխանությունը ունի խնդիր իրենից ազատ ձերբազատվելու համար, ունեք նման խնդիր? Լավ, այդ հարցի մասին շատ ենք խոսել եւ այստեղ էլ ես փորձեմ այն մասով, ինչքանով որ ես իրավասու եմ խոսելու, խոսեմ այդ մասով, թե օրինակ այդ քրեական գործի հետ կապված դուք որոշ դրվակներ եք բերում, ես չպետք է մտնեմ այդ քրեական գործի մեջ, կա այդ գործը թե չէ, հետագայում դատարանը կպարզի։ Ահա օրինակ նայեք, Հրայր Թովմասյանը ինչ որ հայտարություններ է անում, որոնք կապված են այդպես այն, որ ասում են, պրոցեդուրային իրավիճակի հետ, բայց ավելի լավ է ինքը այդ հարցին պատասխաներ, օրինակ այն մեղադրանքը, որ ինքը չարաշահել է իր նախարար, արտարության նախարար լինելու հարցը, որտեղ նշված է որպես մեղադրանք, արդյոք համապատասխանում է իրականությանը, թե ոչ, որովհետև մի ձև կա հաստատելու, որ այդ գործը այդպես արդար է կամ ընդհանրապես հիմնավորված է, թե չէ, դա պատասխանել այն մեղադրանքներին, պատասխանել դատական բանի, որ իրավական բոլոր հարցերին իր հաստաբանական ահա թող հիմա պատասխանի, թող չասի, իրան ասում են, իրեն ասում են, որ դու օգտագործել ես քո դիրքը, ինքներ ասում են, ինձ հետապնդում են քաղաքական նպատակով, ի՞նչ քաղաքական նպատակ, այսինքն ես ենթադրում եմ, որ այն քաղաքական հիմքը, ինչի համար որ ինքը պնդում է, որ ինքը քաղաքական հետապնդում է քաղաքական դրդապատճառներով, ընկած է իր նախկին քաղաքական գործնեության մեջ եւ ոչ միայն նախկին։ Պարզվում է, որ Հրայր Թովմասյանը ոչ միայն նախկինում եղել է այդպես, ոնց ասեմ, մոլերանտ քաղաքական կուսակցության անդամ, մոլերանտ ասելով հայտնի այդպես սկզբից, եթե չեմ սխալվում, եղել է ժառանգության, եթե չեմ սխալվում, հետո հանրապետական կուսակցության, հետո որպես հանրապետական կուսակցության անդամ իրան այդպես ճակերտներում լավություն են առել եւ տվել են այդ պաշտոնը ծմա, նկատի ունեմ սահմանական դատարանի նախագահ, եւ ամբողջ այդ գործնայության ժամանակ Հրայր Թովմասյանը միայն քաղաքական հայտարարություններ է անում, ընդ որում մեզ մեղադրում է, որ մենք քաղաքականացնում ենք հարցը, ինքը անում է քաղաքական հայտարարություններ, որը անընդունել է, նայեք, հա, ինքը իմ պատկերացմամբ օրենքի խախտումով վարույթ վերցրեց այն գործը Ռոբերտ Քոչարյանին, որը գտնվում է առաջի Ասիանի դատարանի այդպես վարույթում, եւ վերցրեց այն մասով, որ իբր նախագահ իրավունք նախագահին չի կարելի հետապնդել, այսինքն որ նախագահը իր ընթացքում ցանկացած քրեական առարկի համար պատժելի չէ։ Պարոն Գիտյան, իրականում դա էր այդ գործի վարույթը, չէին լինի նման դեպքեր իրավաճ։ Չէ, ես նկատի ունեմ, որ ինքը օրինակ իսկ այն վարույթը, որը օրենքով էր, որտեղ ազգային ժողովը դիմել է սահմանական դատարանի վարույթ ընդունելու համար այդ անգործնության եւ բանի հետ կապված, իրանք չեն ընդունել։ Պարզ երևում է, չէ՞, որ այստեղ նրանք քաղաքականացնում են նույնիսկ իրավական process-ը։ Այսինքն, ինչ եմ ուզում ասեմ, որ սահմանական դատարանը պետք է առաջինը զերծ մնա որևէ քաղաքական հայտարարություններից, քաղաքական գործընթացներից, դա մենք իմ պատկերացմամբ սահմանական դատարանը պետք է լինի այն երկիրը ստաբիլիզացնող, հա, կարգավորող, հավասարակշռող մարմինը, որը այդպես սինը չէ, եւ իհարկե պետք է մեծ վստահություն վայելի հասարակության մեջ, որը այդպես չէ,
Եվ ամենակարևորը ես կրկնում եմ, որովհետև ես դա նշել եմ մինչև իմ падգամավոր լինելը։ Եվ կրկնում եմ իմ ասածը 2017 թվականին, որ Հրայր Թովմասյանը մանր խորամանկությամբ է ընտրվել հավերժ, այդպես մինչև բավականին մեծ տարիք, հա, մենք հավերժ ենք ասում, իրականում կարծես մինչև 70 տարեկան, ընտրվել է Սահմանադրական դատարանի նախագահ, օգտագործելով այն իր կողմից գրած անցումային դրույթը, որ ինքը մինչև ապրիլի, չգիտեմ, որ չեմ հիշում մատվա, թիվը, եթե առաջադրվի, ապա կլնի հավերժ, եթե ինքը մի շաբաթ ուշ առաջադրվեր, ապա ինքը կլներ նորմալ սահմանադրական դատարանի դատավոր։ Եթե Հրայր Թովմասյանը կամովի հրաժարական ներկայացներ, սահմանադրական դատարանի ներկախնդիրը չէր առաջանալու, թե խնդիրը միայն Հրայր Թովմասյանը չէ, այլ ամբողջ դատավարականը։ Ինձ թվում է, որ հարցը ամբողջը, նայեք, հա, երկիրը անցել է այլ մոդելին, որը պարլամենտական մոդել է։ Այդ պարլամենտական մոդելը իր ազդեցությունը ունի բոլոր ոլորտների, բոլոր, այսինքն թե գործադիրի, թե դատական, այնտեղ այլ ձևով են արդեն այն օրինակ արդարության խորհուրդը ձևավորում եւ այլն։ Եվ արդեն եւ նայեք, հա, նոր սահմանության մեջ նշված է, որ սահմանադրական դատարանի դատավոր, արդեն դատավոր է ինքը։ Դա էլ է կարգավիճակ, որ անդամ դա մի բան է, որը փաստորեն ենթարկվում էր նախկինում ուղղակի Սահմանադրական դատարանի նախագահին, իսկ հիմա ինքը դատավոր է, նշանակում է ինքը այլ կարգավիճակ ունի։ Եվ ամենակարևորը, ինքը դատավոր ընտրվում է 12 տարով։ Եվ դատավորները ընտրում են իրենց համար, այդպես ասած, մենեջեր ասենք։ Այսինքն արդեն Սահմանադրական դատարանի նախագահը ընտրվում է իր կոլեգաների կողմից, դա նշանակում է ամենավստահելի, ամենափորձառու դատավորը ընտրվում է Սահմանադրական դատարանի նախագահ, դա շատ ճիշտ որոշում է, եւ ինքը 6 տարով է ընտրվում, եւ մյուս դատավորները պետք է այս 6 տարիների ընթացքում կոլեգաներին ապացուցեն, որ հաջորդը ինքը պետք է լինի, այսինքն մենք այստեղ մտնում ենք մարդու աճելը եւ, չգիտեմ, ճիշտ ձևով աշխատելը։ Սա է սրանով էր որոշվում, թե ով պետք է դառնա դատավորներից Սահմանադրական դատարանի նախագահ, այլ ոչ թե մի քաղաքական ուժ, որը մեծամասնություն ունի այս պահին, այս պահի դրությամբ մեծամասնություն ունի ազգային ժողովում, ընտրում է հավերժ մինչև 70 տարեկան Սահմանադրական դատարանի նախագահ։ Սա է այն հիմնական սկզբունքային տարբերությունը նախկին եւ այսօրվա Սահմանադրական դատարանի։ Եվ ամենակարևորը, որ ես համարում եմ, որ այստեղ մարդու իրավունքների կոպիտ խախտում կա այս իրավիճակում, որը իրականացվում է այդ պատճառով, որ Հրայր Թովմասյանը որոշեց, որ ինքը այնտեղ խրամատ պետք է պահի մինչև իր 70 տարեկան։ Նա կարծում է, որ սա աննախադեպ երևույթ է, եւ հիշում է 1800-ական թվականները, երբ որ միակ Բարձագույն Ատյանի դատարանի ղեկավարներից միայն Միացյալ Նահանգների Գերագույն դատարանի ղեկավարն է եղել, որը հետապնդվել է կամ իսկապես այդպես է։ Նախ երևի ամենանախադեպը հենց նույն Հրայր Թովմասյանի կարգավիճակն է, ես չգիտեմ, դա երևի նախադեպ չունեցող է, ես չգիտեմ, ի՞նչ նախադեպի մասին են խոսում։ Նայեք, ես ուղղակի նախքին արդյոք նկատի ունի, որ սա դեպքը իրականում աննախադեպ է։ Ես նախքին միտքը շարունակեմ, նայեք, այս սահմանդրությամբ գործող, այսօրվա սահմանդրությամբ ցանկացած սահմանդրական դատարանի դատավորը, նախքինում անդամ, իրավունք ունի լինել ՍԴ դատավոր, ՍԴ նախագահ։ Բոլոր, նույնիսկ այս նոր դատավորները զրկված են այդ իրավունքից, որովհետև Սահմանադրական դատարանի նախագահը ոչ թե 6 տարով է, այլ ծմա։ Ինչ վերաբերում է նախադեպ, կա թե չկա, ես ուղղակի մի վերջի դեպքն եմ հիշում, երբ որ Մոլդովայի Սահմանադրական դատարանի պես նախագահը տանում էր հիմա այլ երկիր, են համար փորձեմ չէ մի քիչ կորեկտ խոսեմ, փորձել է տանել միջոր ոչ իրավական գործընթաց։ Եվ նույնիսկ այն ժամանակ Վենետիկի հանձնաժողովը պաշտպանում էր Մոլդովայի Սահմանադրական դատարանին եւ համարում էր, որ անհիմն միջամտություն կա Սահմանադրական դատարանի աշխատանքներին։ Բայց հետո պարզվեց, որ Սահմանադրական դատարանի նախագահը եղել է ուղղակի ազդեցության տակ մի օլիգարխի կողմից, եւ հիմա այդ օլիգարխը
Մոլդովայում չէ եւ գիտեմ որ նաեւ կարծեմ սահմանական դատարանի նախագահները հրաժարական է տվել եւ դուրս եկել։ Այսինքն ես ուզում եմ ասեմ այդ եկեք նախադեպերից չխոսենք, մենք հիմա չենք ուզում Հրայր Թովմասյանը լինի կամ չլինի, մենք այդ հարցը չենք լուծում։ Մենք ուզում ենք որ նոր Հայաստանում, նոր ես նկատի ունեմ նոր մտածելակերպ, հա, նոր աշխարհահայաց, նոր քաղաքակրթություն, որը որ մենք ստեղծել ենք, մեր հասարակությունն է ստեղծել, մենք պետք է ունենանք սահմանական դատարանի սահմանական դատարան, որը մաստ պետք է կազմի այն բարեփոխումներին, ինչի համար որ մենք ենք ընտրվել, ինչի համար որ հասարակությունը հեղափոխություն է այդպես իրականացրել։ Մենք ուզում ենք որ դա լինի։ Ինչքան շատ խոսե, ինչքան շատ մնա Հրայր Թովմասյանը իր պաշտոնին, համարելով որ ինքը վերջի մոգիկան խրամատ պահող է, որ երբ որ նույնիսկ իր հրամանատարը, հա, Սերժ Սարգսյանը հրաժարական է տվել ժողովրդի ճնշման տակ, ինքը ինչքան երկար պահի, այդքան ուրեմն երկար ժամանակ մենք չենք ունենա ստաբիլ եւ վստահելի սահմանական դատարան։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ապա այն հրաժարական կամավոր հրաժարականի դեպքում բարձր թոշակ ստանալու։ Նո այդպես չէ, որ բոլորը կողմ են, թե դեմ են այդ հարցին, ես նկատել եմ պատմում որ այն է, պարոն Իգիթյան, որ դուք իշխանական թիմը ասում է, որ այս դատավորները արդար չեն, կամ վստահություն այս դատարանի նկատմամբ եւ դուք նրանց առաջարկում եք գումար։ Չէ։ Նայեք, ես իրավական հարցի ձևով չեմ նայել այդ հարցին։ Ես մի զրույց եմ ունեցել մի հին իմ կոլեգայի հետ ԵԽԽ-ում եւ փորձել ենք քննարկել այդ հարցը, ինքը շատ է հետաքրքրում Հայաստանի իրավիճակով եւ մի դրվակ ես ընդունեցի։ Այս հարցը եկեք նայենք որպես մարդասիրական։ Մարդասիրական այն առումով, որ հին համակարգով այս մարդիկ թողնելով իրենց, չգիտեմ, նախկին աշխատանքը կամ այլ կյանքի ոճը, ընտրվել են մինչև կյանքի վերջ եւ նրանք այդպես էին պլանավորում իրենց կյանքը, թողնելով, չգիտեմ, ինչ որ աշխատանք կամ կազմակերպելով իրենց ընտանիքի եւ անձնական կյանքը այս ձևով։ Կտրուկ փոխվում է իրավիճակը եւ այդ մարդկանց ասում են, որ դուք ընտրվել եք ծմա, այդպես ասած, բայց հիմա պետք է շուտ գնաք, որովհետեւ օրենք այդպես է պահանջում։ Եվ այս հարցը եկեք նայենք միայն զուտ այդ տեսակետից, որ ինքը երաշխավորված է, որ այդ ժամկետի ձևով, հա, որ ինքը պետք է դատավոր լիներ, ինքը դուրս գալուց հետո չի տուժելու, այսինքն չպետք է գնա եւ նորից կյանքը փոխի։ Զա ուղղում դա ժամանակ, նայ, դա ժամանակավոր է տված, դա տրված է որպես, կարծեմ, 2 ամսով, ով որ որոշի, որ ինքը կարող է գնալ, կգնա։ Ոչ մի ճնշում չկա որևէ մեկի հանդեպ, որ ինքան ընդունի թե չընդունի, դա կամավոր է, դա հնարավորություն է։ Ով որ կօգտվի այդ հնարավորությունից, կօգտվի, ով որ չէ, ուրեմն ինքը կշարունակի մնալ խոչընդոտ եւ չգործող սահմանադրական դատարանի անդամ։ Միգուցե սահմանադրական դատարան մեզ առհասարակ պետք չէ, հնարավոր է իշխանությունը դիցուք սահմանադրական փոփոխությունների գործընթացին զուգահեռ գնա սահմանադրական դատարանի լուծարմամբ, օրինակ ստեղծվի մի գերագույն դատարան վճռաբեկի եւ սահմանադրական դատարանի միացումից։ Հնարավոր է այդպիսի քայլի գնալ։ Մեր օրենսդրությունը եւ մեր օրենսդրական իրավիճակը պահանջում է, այսինքն ենթադրում է սահմանադրական դատարանի գոյությունը, որովհետեւ բոլոր այդ նույնիսկ օրենսդրական այս գործընթացը գործընթացում սահմանադրական դատարանը ունի իր դերը եւ ընդհանրապես դա այն մարմիններ, որը պետք է անաչար ձևով միշտ նայեր, անկախ այդ բանից, ընդդիմությունը ինչ է մտածում, կամ ես ինչ եմ մտածում, վերջնական մեկնաբանությունը այս կամ այն օրենքի, այս կամ այն որոշման համանգության համապատասխանումը պետք է անի այս մարմինը։ Եվ օրինակ, հա, դուք ականատես եք եղել այդ վերջի օրինակ նստաշրջանում, Երևանի քաղաքապետարանի այդ քնիչ անձնաժողով ստեղծելու սահմանդրական է, թե սահմանդրական չէ, եթե ունենայինք նորմալ սահմանդրական դատարան, ապա շատ առակ առնվազն հայտարարություններով ինքը կասեր. այս քնիչ անձնաժողովը ի վերջո մտնում է ազգային ժողովի լիազորությունների մեջ, թե ոչ։ Իսկ հիմա, քանի որ չունենք, ահա նայեք, հարցը այդքան քաղաքականացվեց, որ ազգային ժողովը բավականին երկար ժամանակ այդ բանավեճ ունեցավ եւ ընդհանրում այդպես, բնորոշ է երևի ազգային ժողովին բավականին այդպես
Փոքրիկ հարցերի շուրջ մեծ բանավեճ կազմակերպել։ Մի խոսքով բավականին էս բարձր տոներով տոնացավ շատ հաջող։ Գալով այլ հարցի, պարոն Գիթյան, 3 զինված անձը ներխուժել էր Էրեբունի Պլազա հյուրանոցային համալիր, կրակոցներ էր արձակել, բարեբախտաբար տուժածներ չկան, իրավապահների հետ բանակցությունների արդյունքում նրան կարողացան վնասազերծել։ Իդեպ այդ րոպեներին վարչապետը Facebook-յան գրավմամբ հանդես եկավ, նա գրել էր, որ Հայաստանում չպետք է բռնություն լինի եւ բռնության ցանկացած դրսեւորում ցանկացած պատճառով կամ հիմնավորմամբ անընդունելի է։ Իհարկե վարչապետի հետ չհամաձայնել հնարավոր չէ, բայց այնուամենայնիվ այստեղ հարց կա. Ինչու պետք է նման երևույթներ տեղի ունենան այսօր Հայաստանում, երբ որ մենք խոսում ենք սիրո հանդուրժողականության մթնոլորտից եւ ի վերջո ու կապչունի դա ում է ուղված, որ անձի, որ կողմի եւ ինչ նպատակով, ինչ կասեք տեղի ունեցածի հետ կապված։ Ուրեմն մենք պետք է այդպիսի մթնոլորտ ստեղծենք, որ այդպիսի երևույթները ուղղակի չտեղավորվեն մեր մենտալիտետի, մեր պատկերացումների մեջ։ Սա մեր նաև իշխանության եւ անդիմության, հա, մեր համատեղ եւ ձեր լրագրողների համատեղ աշխատանք է, որ ցանկացած մարդ նույնիսկ, ոնց ասեմ, մերժի այն միտքը, որ կարելի է մի բան ձեքով Հայաստանում իրականացնել։ Ես չգիտեմ հնարավորությունները։ Ես մի բան այն ուշոր տեսա մամուլով ձեր լրագրողների օգնությամբ, այն, որ ինչպես են այդ երիտասարդին այնտեղ ուղևորում տանում եւ այո, ոստիկանապետի պաշտոնակատարը, եթե ճիշտ եմ, կարծեմ ինքանձամբ էր իրականացում այդ ամեն ինչը, ինձ նույնիսկ մի քաղաքացի այդպես ոչ թե մեղադրեց, այլ զարմանք հայտնեց, ինչու այս հանգիստ իրան հանեցին առանց ձեռնաշխտաների եւ այլն։ Դա էլ է երևի, գիտեք, նայեք, ոստիկանության այլ ոճի աշխատանքի շնորհիվ այդպես ստացվեց, որ ոչ բարեբախտաբար եւ բոլորս պետք է երկե փառք աստծո ասենք, որ որևէ ձևով, որևէ զոհեր կամ վիրավորներ կամ որևէ անախորժություններ չեն եղել, բացի նրանից, որ այս ձևով է եղել, ոստիկանությունը բավականին արագ արձագանքեց, կարողացան լեզու գտնել այդպես մարդկային այդ մարդու հետ եւ կարողացան չզոհացնել եւ տանել։ Ինչի համար է արել, ով է ինքը եւ այլն, դա երևի հետագայում քննությունը կպարզի, մենք բոլորս կիմանանք։ Բայց ես համաձայն եմ եւ այլ կարծիք չկա, անընդունելի են այդպիսի դեպքեր։ Ողնի գիտեմ, բայց հասկանալի է, չէ՞, որ սոցցանցերի այն ատելությունն ու չարությունը, որը որ կա, ինչ որ մի օր կարող է նաև իրական կյանքում հայտնվել։ Չեք կարծում, եթե իշխանությունը որևէ օկտատիրոջով, որ սպառնալիքներ է հնչեցնում եւ այլն, որևէ գործողություն նման մարդկանց անձանց դեպքում կիրառվեր, նման արկածախնդրության դիմողներ չէին լինի։ Այդ եկեք տարանջատենք երկու բաներ։ Կան օկտատերեր իրական, որոնք դժգոհ են, դա նորմալ է, այսինքն ամենտեղ բոլոր երկրներում պետք է իշխանությունից դժգոհներ լինեն։ Խոսքը իհարկե սպառնալիքների հնչեցման մասին է։ Այստեղ պետք է բացառենք այն, ինչ որ չի տեղավորվում օրենքների մեջ, եւ իհարկե պետք է բացառենք կեղծ օկտատերերի Facebook-յան կամ այլ էջերի մանիպուլյացիայի դեմ։ Այսինքն մեզ մոտ նաեւ այդպիսի մի մանիպուլյացիա գոյություն ունի, որ նույնիսկ արդեն միջազգային մակարդակով Հայաստանին վնաս հասցրեց, խոսքը այն հիշում եք Իրանի դեպքերի եւ Թրամփի իբր շնորհավորքի հետ։ Այո, բայց դա միակը չէ։ Նաեւ ինչպես է աշխատում այս նախկին ռեժիմը։ Նախկին ռեժիմը նախկին կուտակած փողերով։ Կան լրատվական միջոցներ, որոնք անհայտ են։ Ну, այսինքն նկատի ունեմ այն լուրը, որ այնտեղ տարածված է, հեղինակ չունի, ուղղակի մի պլատֆորմ է եւ այնտեղ նշված է։ Հաշվի Facebook-յան այսի օկտատերի ասածը վերցնում է, ներկայացնում է որպես լուր։ Այլ արդեն ավելի ճանաչված, բայց էլի նախկիններին պատկանող լրատվական միջոցը արդեն ասում է, այս լրատվական միջոցի հրապարակման ու հետքերով գրում են այս եւ դա դառնում է արդեն իբր լուր։ Իրականում հիմքում դրված է կեղծ լուրը, կեղծ մարդու։ Ես չգիտեմ ինչպես պետք է պայքարենք, բայց ես մի բան գիտեմ, որ Եվրոպայում այսօր մենք արդեն ԵԽԽ-ում առնվազն երկու անգամ քննարկել ենք այդ կեղծ ֆեյք նյուսերի հարցը, բոլոր քաղաքակիրթ ժողովրդավարական երկրներում հասկանում են, որ այս ձևով
մանիպուլյացիա է արվում եւ փորձում են որոշ հարուստ, այսպես ասած, մարդիկ ազդեն ոչ միայն սոցիալական, այլ նաեւ քաղաքական գործընթացների վրա։ Սրա դեմը պետք է առնենք օրենքի սահմաններում, ընդ որում ունենալով այն կարմիր գիծը, ինչից հետո կարող են կպնել խոսքի ազատությանը։ Ուզում ասեմ, լուծելով այս բավականին հասկանալի խնդիրը, կեղծ օգտատերերի եւ ատելության, խոսքի եւ չգիտեմ հայանքների եւ այլն, դեմ մենք պայքարելով սրա դեմ մենք չպետք է այդպես անենք, որ որևէ մեկի խոսքը, որը արդար է եւ օրենքի սահմաններում է, այդպես ազատությունը սահմանափակվի։ Առաջին հայացքից միգուցե միմյանց հետ կապ չունեցող դեպքեր կթվարկեմ, բայց այդուամենայնիվ հիմա կհարցնեք, թե ինչ կապ ունի օրինակ սպանդանոցների խնդրի դեմ բողոքողի բողոքը, օրինակ ծննդատների փակման հետ կամ Կուտոյանի ինքնասպանության դեպքը, նույն Էլիտ պլազայի հետ, Էրեբունի պլազայի հետ կապված այդ դեպքի հետ, բայց հունվարի 1-ից սկսած տոներից, այսքան պարոն Իգիթյան, մեր երկրում այնքան դեպքեր են տեղի ունեցել, որ ուղղակի երբեմն կարելի է նույնիսկ այսպիսի տպավորություն ստանալ, որ մի արդյոք փորձ է արվում երկրում ստեղծել այնպիսի իրավիճակ կամ ցույց տալ այնպիսի իրավիճակ, որ անկառավարելիություն կա, անորոշություն կա, միգուցե երկիր գնում է ցնցումների։ Ձեզ մոտ այդպիսի տպավորություն կա այս դեպքերի հաջորդականությունը կկապեք, չեք կապի, չգիտեմ, բայց այդուամենայնիվ կա այդպիսի տպավորություն։ Փորձ արվում է նման տպավորություն։ Նայեք, ամեն ձեր թվարկած դեպքը ունի իր նպատակ, այսինքն իր պատճառը եւ իր, այդպես ասած, նպատակը, որը որ այս կամ այն մարմինը փորձում է իրականացնել։ Բայց ես ուզում եմ ընդհանրացնել եւ այս իրավիճակի մեջ տեսնել նաեւ դրականը։ Դրականը այն է, որ այսօր Հայաստանում ցանկացած նույնիսկ մարդ, մեկ մարդ օրենքի սահմաններում կարող է իր բողոքը եւ պետք է իր բողոքը հասցնի համապատասխան գործադիր կամ օրենսդիր մարմնի, դա մեկ։ Եթե դա մի խումբ է, ապա նրանք այս ձևով են իրենց բողոքը հայտնում։ Ինչ է դա նշանակում։ Խոսքը գնում է այն բողոքներին, որոնք ուղղորդված չեն եւ որտեղ որ հիմք կա։ Նայեք, վերցնենք սպանդանոցների հարցը։ Նու իհարկե այստեղ երկրորդ կարծիք չկա, որ մեզ մոտ այն ձևը, այդպես կովից մինչև միս, մինչև հայտնվել այդպես սպարողի մոտ, այս շխտան բավականին, ոնց ասեմ, տահաճ է, ոչ չի համապատասխանում ոչ միայն բարոյական կամ, չգիտեմ, էթիկայի տեսակետից, այլ որոշ դեպքերում նաև սանիտարական եւ առողջության հետ կապված։ Դա մի կողմից, եւ այն ինչ որ կառավարությունը փորձում է անել, նա փորձում է բերել այս ամբողջ process-ը այսօրվա ոչ միայն արդյական ձևին, այլ նաև պահանջներին, որտեղ որ Հայաստանը ստորագրել է տարբեր ացաներու։ Նայեք, մենք ունենք GSP+, որը որ արտահանելու իրավունք ունենք, օրինակ դեպի Եվրոպա, նաև գյուղատնտեսական ապրանքին, ուրեմն նշանակում է այդ գյուղատնտեսական ցանկացած ապրանք պետք է համապատասխանի Եվրոպայում ընդունված չափանիշներին, այն թվում նաև սանիտարական, առողջության վնասող եւ այլն։ Եվ ունենք ԵԱՏՄ-ն, որտեղ որ նաև եւս կա, հա, այնպես ռոս կոնտրոլը, հա, այնպես ասած, որ անընդհատ բան ինչ որ այս կամ այն ապրանք խոչընդոտում է, մենք էլ փորձում ենք ճիշտ ձևով ներկայացնել։ Այսինքն դա մի կողմից, այս ընդհանուր ճիշտ մոտեցումը, մյուս կողմից եղեկան մարդիկ, որոնք հին ձևով այս չեն հասցնում այդպես փոխվել, հա, և ադապտացվել։ Դա նշանակում է, որ երկու ուղղությամբ պետք է աշխատանք տարվի։ Հարցը դա չէ, որ նույնքան բողոքում են, թե չեն բողոքում։ Հարցը այն է, որ մենք պետք է երկու ձևով անենք։ Նախ, մի կողմից այդ ուսումնական ձևով համապատասխան ինֆորմացիա նրանց հասցվի, դա մեկ, եւ պետք է տրվի այն ժամանակը, որ նրանք կարողանան ֆիզիկապես հասցնեն եւ տեղավորվեն այդ նոր բան, նոր մոտեցումների։ Այդ երկու հարցում ինձ թվում է, որ այն հետաձգումը այդ հարցին մի 6 ամսով ուղղված է այդ իրականացմանը, եւ մենք պետք է, ես չգիտեմ, մեր պատգամավորներս մեր խոսալով, բայց համապատասխան մասնակիտական մարմինները պետք է գնան եւ ոչ միայն ուսումը տան, այլ նաեւ հասցնեն ապահովել այն պայմանները, որ եթե մսի մասին ենք ասում, ապա այդ ուրեմն համապատասխան տեղերում իրականացվեն այդ սպանդանոցներում իրականացնեն բոլոր պրոցեդուրաները։ Սա միանշանակ է։ Հիմա կապել, որ դա դարել է
իչուր, երևույթ, դեստաբիլիզացիա, ես այդպես չի ասի։ Վաղը ինձ թվում է, որ երբ որ ունենանք արդեն ձևավորված քաղաքական դաշտ, կունենանք ձևավորված թիմ մարմինները, որտեղ որ մարդիկ արդեն իմանան, թե որ կոնկրետ մարմինը զբաղում է կոնկրետ իրենց խնդրով, դա կլինի այլ ձևով ավելի, ասենք, ժողովրդավարական կամ քաղաքակիրթ երկրներին բնորոշ ձևով։ Բայց եթե այդպես վերցնենք, իհարկե, տարբեր երկրներում ֆերմերները իրենց շահերի համար պայքարում են։ Ուղղակի շատ երկրներում կա արհմությունների նաև ինստիտուտը, որ մեզ մոտ առայժմ չկա։ Ահա նաեւ, մենք տեսը վերջերս նկատեցինք, թե Ֆրանսիայում ինչ է տեղի ունենում։ Եվ դա անում են հիմնականում մարդիկ իրենց արհմությունների միջոցով։ Մեզ մոտ արհմությունը առայժմ մնացել է այն սովետական պես պատկերացումը, եւ առայժմ չի գործում։ Այսինքն դուք չեք մտածում, որ մեր երկիրը ցնցումների փուլի մեջ է։ Թե ցնցում, ես դա չի համարի ցնցում, մեր երկիրը նոր մտածելակերպ, նոր քաղաքակրթության ձևավորելու ընթացքում է գտնվում։ Եվ այստեղ իհարկե շատ առաջադիմական բաներ կլինեն, ընդ որում պետք է միշտ նշենք, առաջադիմական, բայց մեր ավայդուտներին չհակասող, որտեղ որ մենք կամաց-կամաց կգնանք առաջ։ Նայեք, այն ժամանակ, երբ որ մենք ասում ենք Շվեյցարիա, մեզ համար Շվեյցարիան չպետք է լինի մի կամ Շվեյցարիան կամ որևէ այլ երկիր, մի երկիր, որտեղ որ կարելի է գնալ մի շաբաթ 10 օր գնալ, հիանալ այս ամեն ինչով եւ գալ ասել, ես Շվեյցարիայում եմ եղել, գիտեք, այնտեղ ես մտել եմ ֆերմա, ինչ գիտեք, ինչ մակրություն եւ այլն։ Եվ դա կլինի ոնց որ մի հատ ֆանտաստիկ գիրք, որ դու գալիս ես եւ քո երեխաներին, թոռներին կամ ընկերներին պատմում ես։ Ոչ, եթե մենք համարում ենք, գնում ենք, հիանում ենք Շվեյցարիայով, չգիտեմ, Ֆրանսիայով կամ որևէ այլ երկրով, ուրեմն մենք դա, եթե մենք հիանում ենք, նշանակում է, որ դա մեզ համաունչ է մեր պատկերացումներին։ Եվ դա պետք է այստեղ կառուցենք։ Եվ կառուցելը պետք է սկսես մենտալիտետից։ Եվ մենտալիտետի հետևից հասկանում եք ինչ նկատի ունեմ, պետք է բոլորս հասցնենք առաջի հերթին մենք որպես ժողովրդի ընտրողներ, մեր կառավարությունը, որը որ պարտավոր է դա անել, որ թե ծրագրի մեջ գրել են, եւ հասարակության այն շերտերի, այն որ հասարակական կազմակերպությունների, քաղաքացիական հասարակության եւ մասնագետների միջոցով պետք է գնանք առաջ այն մեր պատկերացրած մի երազած Հայաստանը կառուցելու այդպես ճանապարհ։ Եվս մեկ հարց եւ ամփոփենք զրույցը կարճ։ Պարոն Իգիթյան, Հայաստանում պետական հեղաշրջման փորձի վերաբերյալ հայկական ժամանակի հոդված արդեն ազգային անվտանգության ծառայությանն է ուղարկվել ուսումնասիրության համար, մինչ այդ դատախազություններ ուսումնասիրում։ Երեկ էլ մի հայտարարություն արեց անվտանգության խորհրդի քարտուղարը, ասաց, որ այո, եղել է այդպես, իրենք դե ունեցել են տեղեկություն, որ պետական հեղաշրջման հնարավոր փորձի մասին մտադրություններ կան, անուններ չնշեց, բայց ասաց, որ դրանից հետո եղել են պաշտոնակություններ, լրագրողները միանգամից հիշեցին, որ մինչև այս լուրի շրջանառության մեջ մտնելը ուժային կառույցների ղեկավարներին պաշտոնից ազատվել ԱԱՑ-պետը, ոստիկանապետը, նաև ԱԱՑ-ի պետական պահպանության ծառայության ղեկավար Հայրապետովներ ազատվել, ու այստեղ հարց առաջացավ. Ում է ուղում սլակները անվտանգության խորհրդի քարտուղարը։ Գիտեք, ես մանրամասնությունները չգիտեմ, ինչ է նշանակում եւ ինչ հիմք կա պնդելու, որ եղել է այդպիսի փորձ։ Ես ուղղակի ընդհանուր ասեմ, երկու շատ կարևոր հանգամանք։ Առաջինը, որ այն պալատական հեղաշրջման փորձերը կամ իրականացումը, որ մենք տեսել ենք 1998 թվականին, օրինակ երբ որ հասարակությունը իր կյանքով էր ապրում, բայց մի քանի պաշտոնյաներ մտան մի տեղ, որոշեցին, որ դու չպետք է լինես, ես պետք է լինեմ։ Հիշում եք։ Այլևս այդպիսի պալատական, չգիտեմ, ակումբային հավաքների հետևանքով իշխանություն Հայաստանում չի փոխվելու։ Հայաստանում այլևս գոնե մենք այդ համոզմունքը ունենք եւ այդ համոզմունքը ստացել ենք հասարակության կողմից վերջի ընտրությունների ժամանակ եւ շարունակում ենք նաեւ հասարակությանը վստահ ներկայացնել, որ Հայաստանում իշխանությունը պատկանում է հասարակությանը։ Եվ միակ, եթե ճակերտներում հեղաշրջումը կարող է լինել, դա ընտրությունների ձևով այլ կուսակցության ընտրելն է։ Այլ ձևով հնարավոր չէ, ով ինչքան գումար ուզի ծախսի ֆեյք նյուսերով կամ չգիտեմ իրեն պատկանող լրատվական միջոցներով, ստեղծելով
լարվածություն կամ արհեստական լարվածության իրավիճակը։ Պարոն Գիտյան, բայց եթե կա տեղեկատվություն, նշանակում է նման փորձ ամեն դեպքում ինչ-որ մեկը ցանկացել ու արել է։ Գիտեք, նույնիսկ եթե այդպեսի փորձ եղել է եւ մեկը մտադրություն ուներ եւ չգիտեմ այդ մտադրությունը ինչ որ ձեւով իրականացրել է կամ փորձել է իրականացնել, ես իմ ասածը հետեւյալն է։ Այդ փորձը չէր կարող գար հասցնել գար հաջողության։ Չէր կարող։ Հնարավոր չէ, որովհետև նորից եմ կրկնում, մի ձև կա, դա ընտրություններն են, մենք հատկապես մենք խորհրդարանական պետություն ենք այսօր, մի ձև կա, մի կուսակցություն, պետք է կամ ինքը մեծամասնություն հավաքի հասարակության կողմից, կամ այլ կուսակցության հետ համատեղ ստեղծի այդ մեծամասնությունը եւ ձևավորի կառավարությունը, սա է նոր կառավարության կամ նոր իշխանության ձևավորման միակ ձևն է Հայաստանում, եւ այն խումբ մարդկանց, այն մարդը, ինչ էլ դրսից կամ ներսից, որը փորձ անի այլ կերպ մտածել եւ մտածել, որ այլ կերպ հնարավոր է իշխանություն փոխել, ինքը առնվազն անհաջողությանը կհասնի, իլ չեմ ասում, որ օրենքի համապատասխան, եթե կա օրենքների խախտում, կպատժվի, պատասխանատվության կենթարկվի, վերջ, այլ ձև հնարավոր չէ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Զրուցակիցս ազգային ժողովի Միքայելը խմբակցության պատգամավոր Հովհաննես Իգիթյանն էր։ Կհանդիպենք։